Նոյեմբերի 29-ին Երևանի Ֆորում ռեստորանային համալիրում կայացավ AAD-KTM կայքի 7-րդ ամենամյա մրցանակաբաշխությունը։ Միջոցառման ընթացքում ամենատարբեր անվանակարգերում շնորհվեցին պատվոգրերի և մրցանակներ։ Հասարակական կարգի պահպանության և անձնվիրաբար ծառայություն իրականացնելու համար անվանակարգում հետմահու մրցանակի արժանացավ ոստիկանության Երևան քաղաքի վարչության Պարեկապահ-կետային գնդի հրամանատարի տեղակալ ոստիկանության գնդապետ Արթուր Վանոյանը։ Մրցանակը հանձնվեց Արթուր Վանոյանի որդուն, ոստիկանության Երևան քաղաքի վարչության Պարեկապահ-կետային գնդի ծառայող ոստիկանության լեյտենանտ Ժորա Վանոյանին։ Հասարակության անվտանգության և բռնությունների կանխարգելման ուղղված աշխատանքների համար անվանակարգում մրցանակի արժանացավ հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի շքանշանակիր, ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության երրորդ վարչության պետ, ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանը։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 30-ից դեկտեմբերի 1-ը հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքից բացահայտվել է 8-ը։ Արձանագրվել է թմրանյութի հայտնաբերման 3 դեպք։ Բացահայտվել է գողության և խարդախության 7-ական, յուրացման և համակարգչային հանցագործության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, ինչի հետևանքով 1 մարծովել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1988 թվականին ծնված Հայկ Խաչիկի Խաչատրյանը, որը նոյեմբերի 21-ին ժամը 10:30 սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Հայկ Խաչատրյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության նոր-նորքի կամ մոտակա բաժին։ Որպես անհետ կորած որոնվում է Ագարակ գյուղի բնակիչ 2001 թվականին ծնված Տիգրան Աշոտի Սաքանյանը, որը նոյեմբերի 13-ին երեկոյան տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Տիգրան Սաքանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Ստեփան Ավանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 0256-222-26-225-34-102 հեռախոսահամարներով։ Հերթապամասի տեսախցիկը կրկին շրջում է մայրաքաղաքի փողոցներում։ Հաղորդաշարի այս բաժնում կշարունակենք ներկայացնել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ թույլ տված, երթևեկության մասնակիցների հանդեպ անհարգալից վերաբերմունք դրսևորող և համակեցության կանոնները անտեսող վարորդների տրանսպորտային միջոցները։ Տեղեկատվություն վարորդների համար։
Եթե կորցրել եք ձեր ազգային վարորդական վկայականը, անհրաժեշտ է դիմել ցանկացած հաշվառման քննական ստորաբաժանում։ Ներկայացնելով անձնագիրը եւ 12000 դրամի պետական տուրքի վճարման անդորագիրը, կարող եք ստանալ ժամանակավոր վարորդական վկայական, իսկ 20 օր անց արդեն նոր վարորդական վկայական։ Գործընթացը կտևի 5 րոպե։